Քնչական կոմիտեն հեռախոսային խոսակցություն է բացահայտել, ըստ որի 5000 դրամով մի քանի հոգու շահագրգռել են մասնակցել Վազգեն Գալստանյանի կազմակերպած հանրահավաքներին, իրականացնել անհնազանդության գործողություններ։ Փոխադրությունը էլի ներս չվերտամին օրվայա։ Ահա մարդիկ բրատ, օր 20-30 բրինձ յորոնում մուք մեզ 5 յորոմին 5 դամ։ Ախպեր մուտ։ Որը թաքը լոխտի մոլանա բրատ։ Ախպեր նալիշ կամ նստեր մեր այն երկար նոր ասեր մինչև յորդ հունես տրայի կտյամ։ Լավ։ Ձայնագրության մեջ լսվող խոսակցություն ունեցած և այլ անձանց ինքնությունները բացահայտել են։ Կատարվել են խոզարկություններ, որոնց արդյունքում ի թիվս այլնի հայտնաբերվել են սյունակով գրված անձանց անուններ, դրանց դիմաց գումարի չափերի նշագրումներով նոթատետրեր։ Ձերբակալվել է 29-ամյա երիտասարդ։ Կալանավորվել է Վազգեն Գալստանյանի աջակից Գարիկ Ղուկասյանը, որը օրեր առաջ լրագրողների ներկայությամբ ու տեսախցիկների առաջ լեկտի հայհոյանքներ էր հնչեցրել։ Ըստ տեղեկությունների, վերջինս կալանավորվել է կաշառքի միջնորդության պատրվակով դրամական միջոց ստանալու փորձի համար։ Գարիկ Ղուկասյանը տեսախցիկների առջև մասնավորապես ասել էր. Մի խոսքով նման մարդկանց ասում եմ անբարոյականի զավակներ, հազար անգամ ներեգություն, ոչ միան թեքեմ ձեր երեսին, այլ նաև հուսամ հասկացակ։ Օրերս արտաքին գործերի նախարարության շենքի դիմաց խուլիգանական արարքներ կատարելու համար մեղադրվող 3 անձ կալանավորվել է, մեկի համար որպես խափանմամիջոց սահմանվել է տնային կալանքը։ Հիշեցնենք, որ այս գործով հանրային քրեական հետապնդում է հարուցվել 5 անձի նկատմամբ։ Ըստ իրավապահների, նրանք հնչեցրել են անպարկեշտ արտահայտություններ ոստիկանների հասցեին, ծխացող և այլ առարկաներ նետել նրանց ուղղությամբ, հարվածել վահաններին, փորձել մտնել նախարարություն։ M6 միջպետական ճանապարհի բոլոր փլուզված հատվածներում կատարվել է լիցք ապահովելով ճանապարհի անցանելիությունը։ Այս մասին հայտնել են միասնական տեղեկատվական կենտրոնից, նշելով, որ ավարտվել է նաև Թուֆենկյան համալիրի մոտ փլուզված ճանապարհահատվածի ժամանակավոր վերականգնումը։ Նշվում է, որ վերականգնված հատվածներում ճանապարհը երթևեկելի է միայն թեթև մարդատար ավտոմեքենաների համար։ Վարորդներին հորդորում են լինել զգոն, երթևեկել ցածր արագությամբ, քանի որ որոշ տեղամասերում երթևեկությունը միակողմանի է։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնից նաև հայտնել են, որ Եվրամիության կողմից տրամադրվող աջակցության օպերատիվ կազմակերպման համար Բրյուսելից Երևան է ժամանել Եվրոպայի արտակարգ իրավիճակների կառավարման կենտրոնի համակարգման սպան։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանն էլ հայտնել է, որ աղետից հետո այսօր առավոտյան Վրաստանի երթուղով բենզինի և դիզելային վառելիքի առաջին խմբականակը հասել է Այրում կայարան։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնից էլ տեղեկացրել են, որ աղետի գոտու խմելու ջրից 280 նմուշարու է կատարել, սակայն աղտածին որևէ մանրէ չի հայտնաբերվել։ Մշտադիտարկման արդյունքները փաստում են, այժմ չեզոքացված են նաև աղետի առաջին օրերին խմելու ջրում ի հայտ եկած սանիտարական շեղումները։ Ազգային ժողովում 2023 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվության քննարկման ժամանակ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանն ասել է, որ ակադեմիական քաղաքի գլխավոր հատակագծի վերջնական տարբերակը պատրաստ կլինի հուլիս ամսին։ Ըստ նրա, զուգահեռաբար շրջանառվում են մի քանի նախագծեր, որոնք հնարավորություն են տալու պայմանագրեր ունենալ տրանսպորտային նախագծի հետ կապված քաղաքի ամբողջական կառավարման քաղաքաշինական զարգացման ուղղություններով։ Խոսելով Snoop Dogg-ի հետաձգված համերգի մասին, Անդրեասյանը տեղեկացրել է, որ հնարավոր է համերգը տեղի ունենա օգոստոս ամսին։ Սպասում են գրավոր առաջարկի, որպեսի ժամկետի մասին հայտարարվի պաշտոնապես։ Նա նաև արձագանքել է ընդդիմադիր պատգամավորների այն մեղադրանքներին, թե իր տեղակալը Գյումրիում թույլ չի տվել, որ Տավուշի սաները ելույթ ունենան։ Եվ եթե որևէ մեկը որոշել է ելույթ չունենա, դա իր խնդիրն է։ Եվ դա բարդել որևէ այլ կառույցի վրա ուղղակի անարդար է։ Ինչ վերաբերում է հայհոյանքներին, հայհոյանքներ հնչել են, բայց բոլորովին այլ կողմից և մեր ուղղությամբ։ Իսկ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ներկայացուցիչները չեն հայհոյում, և նման բան ուղղակի տեղի չի ունեցել։ Հանրային ռադիոյի տնօրենի ընտրության համար կանցկացվի նոր մրցույթ։ Այսօր կայացած մրցույթում մասնակիցներից ոչ ոք չի ստացել հաղթող ճանաչվելու համար անհրաժեշտ ձայների քանակը։ Հիմք ընդունելով քվեարկության արդյունքները, հանրային հեռարձակողի խորհուրդը որոշել է մրցույթը համարել չկայացած։ Մրցույթին մասնակցելու հայտ էր ներկայացրել 4 անձ՝ Գարեգին Խումարյանը, Բելա Հովանիսյանը, Մարիամ Մանուկյանը, Մհեր Մարկարյանը։
Բուլղարիա կատարած աշխատանքային այցի շրջանակում Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը մասնակցել է Հեմուս 2024 միջազգային ցուցահանդեսին։ Նա շրջել է տաղավարներով, ծանոթացել սպառազինության ներկայացված ցուցանմուշներին, զրուցել ռազմաարդյունաբերական մի շարք ընկերությունների ղեկավարների և ներկայացուցիչների հետ։ Պապիկյանը կարճատև զրույց է ունեցել Բուլղարիայի Հանրապետության նախագահ Ռումեն Ռադևի հետ։ Պաշտպանության գերատեսչության ղեկավարը Բուլղարիայի պաշտպանության նախարարի հետ քննարկել է Հայաստան-Բուլղարիա համագործակցության, ինչպես նաև ռազմատեխնիկական բնագավառում համագործակցության հնարավորություններին առնչվող հարցեր։ Հանդիպման ընթացքում քննարկվել են նաև բազմակողմ ձևաչափերով ՆԱՏՕ-ի և ԵՄ շրջանակներում համագործակցությանն ու տարածաշրջանային անվտանգությանը վերաբերող հարցեր։ Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանը լրագրողների հետ զրույցում հայտնել է, որ ռուս սահմանապահներն արդեն դուրս են եկել ներքին հանդի հատվածից։ Նրա խոսքով Սյունիքում որևէ բան տեղի չի ունենում բացառությամբ ռուս սահմանապահների դուրս գալը։ Ավելի վաղ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել էր, որ Հայաստանի մի շարք մարզերից Ռուսաստանի զինվորականների և սահմանապահների դուրսբերումը համաձայնեցվել է մայիսի 8-ին Մոսկվայում երկու երկրների ղեկավարների հանդիպման ժամանակ։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարել է, որ Հայաստանից ստացել են խաղաղության համաձայնագրին նոր նախագիծը։ Նրա խոսքով նախագծի վերաբերյալ ավելի քիչ հարցեր են բաց մնում որոշ կետերում, դրական դինամիկա կա։ Ավելի վաղ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից հայկական ժամանակին հայտնել էին, որ հայկական կողմը պատասխանել է խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ Ադրբեջանի վերջին առաջարկներին ուղարկելով լրամշակված 9-րդ խմբագրությունը։ Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Գալուզինը 10-ին տված հարցազրույցում ասել է, որ Մոսկվան հաստատում է իր պատրաստակամությունը աջակցելու Երևանի և Բաքվի հաշտեցմանը։ Նա հավելել է, որ ռուսական կողմը դրական է գնահատում Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանի և Ջեյհուն Բայրամովի հանդիպումը, որը տեղի էր ունեցել մայիսի 10-ից 11-ը Ղազախստանում խաղաղության պայմանագրի մշակման նպատակով։ Խոսելով Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության մասին, նա նշել է, թե այն Հայաստանում Ռուսաստանի, Իրանի և Ադրբեջանի դեմ հետախուզական տվյալներ է հավաքում։ Վերջինս հավելել է, թե այսօր Հայաստանի առջև ծառացած բազմաթիվ ռիսկեր կարող են մեղմացվել, եթե 2020 թվականին Երևանը համաձայներ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության միջոցով Ադրբեջանի հետ սահմանին իրավիճակի կայունացման միջոցառումների համալիր իրականացնելու առաջարկին։ Պաշտոնյան տրտընջացել է, թե Հայաստանը դադարել է հետաքրքրություն ցուցաբերել Ռուսաստանի հետ շփումների նկատմամբ պարտական գործ և պաշտպանության նախարարությունների միջոցով, ինչը արևմուտքի ճնշման արդյունք է։ Ըստ Գալուզինի, գերատեսչություններում նկատելիորեն նվազել է նաև ռազմատեխնիկական համագործակցությունը։ Հանրապետության տարածքում առաջիկայում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կնվազի 6-ից 9 աստիճանով։ Գագիկ Սուրենյանն էլ հայտնել է, որ 2 օր էլ մի փոքր կշոգենք ու կվերադառնանք գարուն։